Եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարում չկամ, միևնույնն է, կգամ, ինչ է լինի կգամ, ուր է լինեմ կգամ. Եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսդ մարած լինի, վերջին հույսդ քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ մենության մեջ լացող երկիտ վրա. Եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղ կարած լինես և համարած լինես, որ աշխարում չկամ, եթե մինչև անգամ հողս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես վեր հուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույնն է, կգամ, ինչ է լինի կգամ, և կճճաս հանկարծ տարուրինակ ցավից, կգամ, գլուխ գլխի ու ձերկ ձերքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա. Եթե մինչև անգամ հազար սարի ետև, հազար կապով կապված, խաչով խաչված լինեմ, տքնած տանջված լինեմ, միևնույնն է, կգամ, ինչ է լինի կգամ, չկանչես էլ կգամ, և կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ, անակնկալ դարձի սիրողությամբ, քո տան ու քո հոգու տարողությամբ, երազներիդ, կյանքիդ տևողությամբ, կգամ, և կդառնամ գտած բախտի ժպիտ և հավատի ժպիտ, տարապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքիդ վրա. Եթե մինչև անգամ մեջքս ծալված լինի, եթե մինչև անգամ ոտքս վառված լինի, և ճակատիս հազար հողմի հարված լինի, միևնույնն է, կգամ, ուր է լինեմ, կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ, ու թափ կտամ հարդագողի փոշին, շեմքիդ վրա։